Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և այսօր իմ զրուցակիցն է ՀՀԿ համամասնական ցուցակը գլխավորող պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, շնորհակալություն։ Բարի եք, շնորհակալություն հրավերի համար։ Դուք մտել եք քաղաքական պայքարի մեջ, ձեր գաղափարներն եք առաջարկում, հակադարձում եք ուրիշների գաղափարներին, հակադարձում եք քննադատությանը և այլն։ Դա ձեր տարերքն է, դուք լավ եք զգում այդ կարգավիճակով։ Իմ տարերքը կար լինելն է և անել որևէ բան, որը այդ պահին համարում եմ, որ կարող է արդյունք տալ։ Ընտրությունները քաղաքական գործընթացում անխուսափելի և այլընտրանք չունեցող գործընթաց են, որոնք նախատեսում են բանավեճ, նախատեսում են կարծիքների փոխանակում։ Սովորաբար այդ ընթացքում արդյունավետ աշխատանքի մի քիչ ավելի քիչ ժամանակ է մնում, և այդ առումով իհարկե չեմ կարող ասել, որ իմ տարերքն է, բայց այլընտրանք չեմ տեսնում։ Այս օրերին հաճախ է հնչում պոպուլիզմ բառը։ Զանազան թվեր են հնչում, առաջարկություններ, կա ինչ-որ թեստ, որով հնարավոր է տարբերակել իրատեսական առաջարկները պարզ պոպուլիզմից։ Վստահ եմ, որ կա, դա անցած ճանապարհն է, նախկինում արած աշխատանքի արդյունավետությունն է, դա առաջարկվող ծրագրերի հիմնավորվածությունն է, թիմի առկայությունը, որով հնարավոր է այս կամ այն ծրագիրը առաջ տանել և իրականացնել, և աղբյուրների մատնանշումը, որտեղից այս կամ այն ծրագիրը պետք է ֆինանսավորվի կամ հնարավորություն ստանա կյանքի կոչվելու։ Այդ առումով կարծում եմ մեր կողմից ներկայացված ծրագիրը շատ հստակ է, որովհետև ունի արդիականացված թիմ, որը կարող է արդյունավետ իրականացնել այդպիսի ծրագիր, ունի հստակ աղբյուրներ, ունի մեխանիզմ, որով այդ ծրագիրը ուղղվելու է ոչ թե մեկ միայն թիրախի, այլ ողջ հանրապետության տարածքով համամասնորեն բաժանվելով մեր մարզերի և համայնքների միջև, և կարծում եմ, որ այդ առումով մարդիկ, ովքեր նաև խորհրդանշում են այդ առաջիկա սպասվող ծրագրերի իրականացման, ֆինանսավորման հնարավորությունները, աղբյուրները, այն հիմնադրամները, որոնց հետ Հայաստանը այս օրերին ստորագրեց պայմանագրեր, դրանք ճանապարհ անցած հիմնադրամներ և մարդիկ են, որոնք Հայաստանում ունեցել են բազմաթիվ ծրագրեր, արդյունավետ իրականացված ամենատարբեր ոլորտներում, ովքեր գործով ապացուցել են, որ եթե իրենք կանգնում են այս կամ այն ծրագրի կողքին, այդ ծրագիրը անպայման կյանքի է կոչվում։ Մարդիկ սպասում են, որ դուք կամ որևէ մեկը կգա և իր նյութական խնդիրները կլուծի։ Կա արդյոք բացասական բան այդ կրավորական սպասումների մեջ։ Չէ, կարծում եմ դա շատ բնական սպասում է ցանկացած էլեկտորատի մոտ, ցանկացած ընտրություններում։ Իհարկե, ինչքան սուր է սոցիալ-տնտեսական վիճակը, այդքան այդ սպասումները ավելի մեծ դեր ունեն որոշումների կայացման մեջ, բայց մենք շատ հստակ բան ենք ասում մեր կարոզարշավում և մեր ծրագրի մեջ։ Մենք ասում ենք, որ առաջարկում ենք փոխել այն մեքենան, որը մեր տնտեսության շարժիչ ուժն է, փոխել այն համակարգը, որով մեր տնտեսությունը պետք է առաջ շարժվի ներդրումային լուրջ ծրագրերի շնորհիվ, և այնպիսի ծրագրեր, որոնք իրականացվելու են անմիջապես արդեն սկսած այս տարվանից։ Մեր բազմաթիվ մրցակիցներ առաջարկում են խոստումներ աշխատավարձերի բարձրացման կամ թոշակների ավելացման կամ նպաստների, որը ես հեշտությամբ կարող եմ համեմատել հին մաշված մեքենայի անիվները փոխելու ցանկության հետ։ Կարելի է այդ անիվները թարմացնել, թեև ասեմ, որ առաջարկվող 15-30-50 կետերից շատերը ուղղակի գտնում են, որ վտանգավոր են, պարզապես վտանգավոր են, երկրի տնտեսության կոլապսի բերելու լրջության վտանգավոր են, բայց նույնիսկ եթե այդ բոլորը հրաշքով իրականացվեն, դա նույնն է, ինչ որ հին մաշված փչացած մեքենայի մոտ անիվ փոխես։ Մենք առաջարկում ենք նոր մեքենա, մենք առաջարկում ենք նոր մոտեցում տնտեսությանը, զարգացումային միտմամբ տնտեսություն, և դա ակնհայտորեն մեծ տարբերությունն է մեր առաջարկած ծրագրերի և մոտեցումների այս ընտրաշավում։ Քաղաքական ուժերը նաև դուք հնչեցնում եք ինչ-որ թվեր, առաջարկներ, որոնք պետք է, որ հավաստի դառնան, հա, պետք է, որ ընկալելի դառնան էլեկտորատի կողմից, դա հնարավոր է այս պայմաններում, երբ մարդիկ ընդհանրապես շատ մեծ թերահավատություն ունեն բոլոր քաղաքական ուժերի, բոլոր պաշտոնյաների, բոլոր լրագրողների և այլն, բոլորի նկատմամբ։ Դուք գիտեք, որ բոլոր հարցումներով այսօրվա կառավարությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից ձևավորված կառավարությունը ունի շատ մեծ վստահության քվե հանրության մեջ իր իրականացված ծրագրերով և քայլերով, և ես կարծում եմ, որ դա հենց այն վստահության պաշարն է, որը անհրաժեշտ է առաջ շարժվելու համար։ Ի վերջո, այս կառավարությունը 6 ամսվա ընթացքում կարողացել է հստակ տարբերություն ստեղծել ոչ միայն սպասումների մեջ, այլ նաև իրական թվերի մեջ, տնտեսական աճի ցուցանիշներից սկսած, մինչև բազմաթիվ ցուցանիշներով, որոնց մասին բազմիցս խոսել ենք, 6 ամսում կա կտրուկ տարբերություն, և կա այդ տարբերությունը շարունակելու, խորացնելու, նոր ձեռքբերումներ ունենալու հստակ միտում։ Հիմա մնում է կողմնորոշվել, մենք ուզում ենք իրատեսական ծրագիր, իրական թիմով, մարդկանցով, որոնք
ոչ միայն հպարտանում են իրենց ստացած կրթությամբ, այլ նաև այս տարիների ընթացքում աջակցել են, որպեսզի հարյուրավոր այլ մարդիկ ստանան լավագույն կրթություն աշխարհի 10 լավագույն բուհերում։ Եվ այլն, թե մենք ուզում ենք ընտրել մի իշխանություն, որը հպարտանում է նրանով, որ չի ավարտել լավ ուսումնական հաստատություններ եւ առաջարկում է ավելացնել թոշակը մի 5000 դրամով եւ ժողովրդին առաջարկել դրանով յոլա գնալ։ Կարծում եմ ընտրությունը շատ հստակ է այս դեպքում։ Արցախի հարցը նույնպես քննարկվում է այս նախընտրական շրջանում, այս քննարկումը խթանում է հիմնականում առաջին նախագահը։ Ես խնդրում եմ մի քանի հարց պարզաբանենք, հա։ Հայաստանի ներկայիս իշխանությունը եւ այն իշխանությունը, որը հավակնում է դարձյալ դառնալ իշխանություն, դա ընդունում է Մադրիդյան սկզբունքները, թե չէ։ Ես շատ ցավում եմ, որ Արցախյան հարցը Հայաստանի պաշտպանության հիմնախնդիրները, անվտանգության հիմնախնդիրները այդպես էլ չդարձան բուրըն քննարկման առարկա այս քարոզարշավի ընթացքում։ Իրականում 9 մասնակցող ուժերից ընդամենը 3-ն են, եթե չեմ սխալվում, որ կարծիք են արտահայտել այդ հարցերի շուրջ, արտահայտել են իրենց ծրագրերում եւ քարոզարշավի ընթացքում։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի կարծիքը լավ հայտնի լինելով բազմիցս հնչեցվել է նաև քարոզարշավի ընթացքում։ Մանրամասն չեմ ուզում անդրադառնալ, որովհետև առիթ ունեցել եմ անդրադառնալ դրան եւ տալ իմ գնահատականը, իմ կարծիքը, նաև կարծում եմ հանրային շատ լայն քննարկման թեմա է այսօր դարձել այդ մոտեցումը, եւ առանցին թեմայի թե արդյոք այդ մոտեցումը եւ այդ մոտեցման հնչեցումը ներքին քաղաքական գործընթացի ժամանակ օգուտ է բանակցային գործընթացին, թե չէ, բայց առհասարակ կարծում եմ, որ անընդունելի է, որ այս թեման չի դարձել լայն քննարկման եւ այս թեմաները չեն դարձել լայն քննարկման առարկա քարոզարշավի ընթացքում։ Կարծում եմ, որ մեր դիրքորոշումը շատ լավ հայտնի է։ Մենք ելնում ենք նրանից, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի խնդիր է։ Որևէ լուծում, որ պետք է ընդունելի լինի Արցախի ժողովրդի եւ մեր համար, պետք է բխի այդ իրավունքի նկատմամբ հարգանքի եւ լիարժեք իրականացման ճանաչման սկզբունքների հիման վրա։ Մնացած բոլոր հարցերը ածանցյալ են եւ բանակցությունները այնպես ինչպես դրանք ընթանում են եւ այն մոտեցումը, որը Հայաստանի Հանրապետության նախագահը որպես հիմնական բանակցող արտաքին գործերի նախարարը այս ողջ ընթացքում առաջ են քաշել, եղել է այն, որ միշտ լիարժեք երաշխավորված չլինի խաղաղությունը, անկախ զարգանալու եւ անկախ խությունը իրենց ինքնորոշման իրավունք որպես իրացնելու հնարավորությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար որևէ այլ հարց համաձայնեցված չի կարող համարվել։ Սա է մոտեցումը։ Եվ պետք է ասեմ, որ դա մեծ ձեռքբերումներից է այս տարիների, որ մեր այդ մոտեցումը ոչ միայն ընկալելի եւ հասկանալի է, այլ նաեւ բացահայտ արտահայտված է համանախագահ երկրների բազմաթիվ հանրային փաստաթղթերում։ Դա իրոք այն դինամիկան է, որ եղել է տարիների ընթացքում, եւ կարծում եմ, որ շարունակելով այս մոտեցմամբ վարել բանակցությունները, մենք կառուցելու ենք այն իրողությունը, որի շուրջ ձևավորվելու է ժամանակի մեջ կոնսենսուսը խնդրի վերաբերյալ։ Անվտանգության երաշխիքների մասին, եթե թույլ տաք մի քիչ խորանանք, ի՞նչ մեխանիզմներ եք դուք տեսնում անվտանգության Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Առաջի հերթին դա մեր պաշտպանունակությունն է, մեր զինված ուժերի, մեր բանակի մարդունակությունն է, որովհետև ցանկացած խաղաղություն մեր տիպի տարածաշրջանում, մեր իրականության մեջ կարող է տևական լինել միայն եթե այն չունի այլ ընտրանք։ Եթե քեզ այսօր մեկը հրովարտակով, թղթով, ես չգիտեմ, պայմանագրով բաշխում է, նվիրում է խաղաղություն, դու երբեք չես կարող համոզված լինես, որ վաղը այդ փաստաթուղթը շարունակելու ուժի մեջ մնալ։ Մենք դեռ երկար ժամանակ պարտադրված ենք լինելու եւ ոչ միայն Արցախյան հարցի համատեքստում, այլ առհասարակ հաշվի առնելով մարտահրավերները, որ կան մեր տարածաշրջանում, ունենալ ամուր քանակական առումով բավականին մեծ մեր բնակչության համեմատ զինված ուժեր, որոնք պետք է լինեն արդյունավետ, որոնք պետք է նաև հանրային կարևոր գործառույթ կատարեն բացի պաշտպանության խնդրի լուծումից։ Հենց դրան է ուղված մեր ասկբանակ կոնցեպտը, որը իր մեջ պարունակում է զինված ուժերում ծառայությունը ոչ միայն պարտականություն, այլ նաև լրացուցիչ գիտելիքներ, լրացուցիչ հմտություններ ձեռքբերելու հնարավորություն որպես մեր քաղաքացիների համար եւ հասարակության համար զինված ուժերի սպառած հանրային ռեսուրսը ավելի արդյունավետ դարձնելու գաղափարախոսությունը։ Եթե կյանքը քեզ տալիս է լիմոն, ինչպես ասում են ամերիկացիները, պետք է սովորել այդ լիմոնից լիմոնադ սարքել։ Եթե մենք ունենք կարիք պահելու անհամաչափ մեծ զինված ուժեր, ուրեմն պետք է սովորենք այն բեր դարձնելուց դարձնել շարժիչ ուժ։ Այդպիսի օրինակներ աշխարհում կան,
այդ փորձը կա, մենք պետք է հիմնենք այդ փորձի վրա։ Ձեր հիշատակած համանախագահները եւ այդ երկրների նախագահները խոսում են երեք սկզբունքի մասին. ուժի չկիրառում եւ սպառնալիքի չկիրառում ուժի, տարածքային ամբողջականությունը եւ ազգերի ինքնորոշման իրավունքի ընդունում։ Երբ որ մենք հայտարարում ենք, որ մենք կիրառելու ենք որոշակի պայմաններում Իսկանդեր, մենք արդյոք չեք սպառնում ուժ կիրառել։ Իհարկե ոչ, բոլորին հայտնի է մեր դիրքորոշումը, որ հակամարտությունը ուժային լուծում չունի։ Ու մենք իրոք համարում ենք, որ Արցախի անխնդիրը ուժային լուծում ուղակի չունի։ Նույնիսկ եթե էսկալացիան բերի նրան, որ ծավալվեն մասշտաբային գործողություններ, այդ գործողությունները կբերեն շատ վնաս եւ ավերածություն բոլոր կողմերին ներգրաված, կստեղծեն լուրջ մարտահրավերներ, բայց կյանքում չեն լուծի հիմնախնդիրը։ Կարան միայն խթանեն միգուցե բանակցային ինչ-որ ընթացքներ, այնուհետև որտեղ ցանկացած պատերազմի վերջը ավարտվում է խաղաղության բանակցություններով եւ փաստաթղթով։ Լուծում չկա ուժային այս խնդրին։ Մենք Իսկանդերի կիրառումը երբեք որպես սպառնալիք չենք օգտագործում։ Մենք միշտ ասում ենք, որ մեր զինված ուժերը այս տարիների ընթացքում համաչափորեն ավելացնելով իրենց կարողությունները, պետք է ձևավորեն զսպման այնպիսի մեխանիզմներ, որպեսզի որևէ մեկի մտքով չանցնի Ղարաբաղյան հարցում ուժի կիրառման մասին մտածել։ Հաճախ ուժեղ եւ մեծ բանակ ունենալու իմաստը ոչ թե այն կիրառելն է, այլ ճիշտ հակառակը, այն կիրառելու կարիք երբեք չունենալը։ Տվյալ դեպքում մենք գործում ենք հակառակորդի հետ, որը ռետորաբանության մակարդակում ուղիղ կառուցում է իր ողջ քաղաքականությունը հայատյացության վրա, որը սկսել է տարածաշրջանում սպառազինությունների մրցավազք եւ որը ամենավտանգավորն է իմ կարծիքով, ունի ներքին վերահսկողության ժողովրդավարական եւ քաղաքացիական մեխանիզմներ զինված ուժերի նկատմամբ։ Իսկ դա նշանակում է, որ վտանգը զինված գործողությունների եւ ուժային արկածախնդրությունների կարելի է գնահատել 0-ից մինչեւ 100%, այսինքն նրանք որևէ բանով չհիմնավորվող են եւ չկա այնպիսի վարքագից, որը կխթանի կամ կնվազեցնի դրա հնարավորությունը։ Միակ բանը դա մեր ներքին խժդժությունը, մեր ներքին թուլությունը, մեր պատրաստ չլինելը, որ կարող է թյուր կարծիք ստեղծել հակառակորդի մոտ, որ հիմա հարմար պահն է որևէ գործողություն անելու, այլ որևէ բան չկա։ Բանակի մասին խոսակցությունը մենք շարունակենք Վիգեն Սարգսյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք Հեռանկարը եւ իմ զրուցակիցը ՀՀԿ համասնական ցուցակը գլխավորող պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, բանակի վերաբերյալ առաջարկությունները անցնենք ամբողջությամբ պրոֆեսիոնալ բանակին։ Իրատեսական է թե չէ։ Կարծում եմ, որ ոչ միայն իրատեսական չէ, այլ նաև այդպիսի դիսկուրսի ներմուծումը մեր բանավեճի մեջ քաղաքական ուղղակի սադրանք է ազգային անվտանգության տեսակետից։ Երկու հիմնական պատճառով։ Առաջինը դա այն է, որ մարդիկ, որոնք առաջարկում են անել դա, միաժամանակ երապատկելով պայմանագրային զինծառայողի վճարման չափը, երևի թե դժվարանան անմիջապես պատասխանել, թե որքան է Հայաստանի զինված ուժերում սպայական անձնակազմի քանակը, եւ եթե պայմանագրային շարքայինի աշխատավարձը երապատկվում է, որքան պետք է լինի մեր սպայական անձնակազմի աշխատավարձերը։ Որպես պաշտպանության նախարար ես իհարկե ամենաերջանիկ մարդը կլինեի, եթե իմ նախարարության օրոք մենք կարողանայինք երապատկել եւ քարապատկել մեր սպաների, մեր զինծառայողների աշխատավարձերը, որոնք շատ ծանր եւ շատ վտանգավոր աշխատանք են ամեն օր կատարում մեր երկրի խաղաղությունը ապահովելու համար։ Բայց որպես մարդ, որը երկար տարիներ աշխատել է նաեւ պետական բյուջեի կազման գործընթացում ներդրում ունենալով, ես ուղղակի հասկանում եմ, թե այդ առաջարկի գինը ինչպիսին է պետական բյուջեի կազմավորման եւ ընդհանուր վերլուծության ընթացքում։ Բայց ավելի վտանգավոր բան կա։ Մարդիկ, որոնք դա առաջարկում են, երևի թե չգիտեն, թե ինչ է պահեստազորը։ Եվ չգիտեմ, որպեսի մարդը վաղը կարողանա պիտանի լինի որպես պահեստազոր, չափազանց կարևոր է, որ ինքը անցած լինի լիարժեք ծառայություն որպես ժամկետային զինծառայող։ Մենք այս պահին երկրում ունենք գրեթե 500,000 քաղաքացի, որոնք առաջնագծով անցել են տարբեր տարիներին ծառայություն, երամսահավաքներ, ժամկետային ծառայություն եւ այլն։ Այսինքն, եթե մենք անցնում ենք լիարժեք պայմանագրային ծառայության, դա նշանակում է, որ 10 տարի հետո մենք նման պայեստազոր չենք ունենալու։ Բայց դա չի նշանակում, որ չկա այլ ընտրանք, եւ պետք է օգտվելով առիթից ասեմ, որ ունեմ շատ խորքային մի ծրագիր, որը նպատակային ձևով չեմ առաջ բերել քարոզարշավի ընթացքում չդարձնելու քարոզչական ծամծմուկի առարկա, բայց ապրիլի 15-ին, եթե մենք ունենանք
այն մանդատը, որը թույլ կտա ինձ շարունակել պաշտոնավարել որպես պաշտպանության նախարար, անպայման կներկայացնեմ այն շատ լայն հանրային քննարկման եւ հիմնական գաղափարախոսությունը այդ քաղաքականության այն է, որ առաջնագծում ծառայելը պետք է շատ տարբերվի այլ զորամասերում ծառայություն անցնելու ժամկետային եւ պետք է այնպիսի առավելություններ նախատեսի, որպեսզի երիտասարդը նորակոչիկը ինքը ձգտի դեպի առաջնագիծ։ Կարծում եմ դա հնարավոր է։ Եվս մի առաջարկի մասին զիննենք սահմանամերձ շրջանների բնակիչներին, ստեղծենք իսրայելի օրինակով կիբուցներ եւ այլն։ Դրան ինչ կասես։ Շատ ճիշտ առաջարկ է, մենք այդ առաջարկի վրա բավականին ժամանակ է աշխատում ենք եւ դուք գիտեք, որ իմ նախաձեռնությամբ վարշապետի որոշմամբ ձևավորվել է սահմանամերձ համայնքների միջգերատեսչական հանձնաժողով, որը նախագահում եմ ես որպես պաշտպանության նախարար։ Այս ամիսներին այցելել եմ շուրջ 2 տասնյակ սահմանամերձ համայնքներ, ունեցել եմ մանրամասն զրույցներ տեղի բնակության հետ, բոլոր տեղերում այդ խնդիրը տեղում նաև հնչում է։ Իհարկե հասկանալի է, որ զենքը ունի դրան առնչվող բազմաթիվ խնդիրներ, վտանգներ եւ անհրաժեշտություն կա ճիշտ կարգավորումների, բայց այդպիսի կարգավորումներ կան։ Պետք է ասեմ, որ մենք սկսել ենք ծրագիր շատ ինտենսիվ աշխարհազորային հավաքների եւ արժանքների սահմանամերձ շրջաներում, համայնքներում։ Պետք է ասեմ, որ ինձ զարմացրել է կանանց ակտիվությունը, որոնք անպայման պնդում են, որ իրենք էլ մասնակցեն այդ հավաքներին, եւ մենք դա ողջունում ենք եւ ամեն կերպ փորձում ենք ներառել նրանց այդ ուսումնական ծրագրերում։ Ես կարծում եմ, որ շատ տեղերում, հատկապես որտեղ կա զորամաս, սահմանամերձ համայնքում կամ դրան մոտիկ, այդ հարցը շատ արագ պետք է լուծվի։ Գոնե առնվազն գոնե որսորդական զենք սահմանամերձ համայնքներում կարծում եմ պետք է շատ ավելի հեշտացված կարգով տրվի, իսկ ինչ վերաբերում է այլ տիպի սպառազինության, ապա յուրաքանչյուր համայնքով մենք կազմում ենք հիմա առանձին անձնագիր, թվարկելով բոլոր խնդիրները եւ լուծումներ գտնելով։ Ի դեպ հենց այս կառավարության շնորհիվ, նկատի ունեմ հանրապետական կուսակցության ձևավորած կառավարության շնորհիվ, ժամանակ առաջ ընդունվել է օրենսդրություն, որը բավականին լուրջ արտոնություններ է տալիս սահմանամերձ համայնքներին, թե կոմունալ վճարների եւ թե այնտեղ բիզնես վարելու տեսակետից հարկերից ազատելով, եւ արդեն այսօր մենք տեսնում ենք, որ մի շարք գործարարներ իրենց հայացքը ուղում են դեպի սահմանամերձ համայնք, որտեղ գործարարությամբ զբաղվելը շատ ավելի շահավետ է դառնում։ Կարծում եմ, որ դա շարունակվելու է, մենք էլ որպես զինված ուժեր փորձելու ենք որոշ արտադրատեսակներ, որ բանակը ձեռքի բերում, տեղաշարժել դեպի սահմանամերձ համայնքներ։ Ապրիլյան պատերազմի դասերը, դրա մասին շատ է խոսվում, խոսվում է նաև կոռուպցիայի անարդյունավետ օգտագործման վերաբերյալ, ընդհանրապես չխախտելով բնականաբար անվտանգության խնդիրները, ինչ է արվել այս 1 տարվա ընթացքում։ Շատ բան է արվել, ես առիթ ունեցել եմ ասելու, որ նույնիսկ պլանային զորավարժությունից հետո զինված ուժերում ընդունված է հետևություններ անել եւ ծրագրել հետագա քայլերը, տվյալ դեպքում իհարկե ունենալով գործողություններ քարորյա, մենք շատ մանրամասն վերլուծել ենք խնդիրները եւ բազմաթիվ քայլեր ձեռնարկել, որոնց արդյունքները կարծում եմ մենք տեսանք եւ սեպտեմբերին Հանրապետության հրապարակում զորահանդեսի ժամանակ, եւ վերջերս տեղի ունեցած եւ խափանված դիվերսաների ժամանակ կիրառված ժամանակակից սարքավորումների արդյունավետության տեսակետից շատ բաներ, որոնց մասին իհարկե չեմ կարող ասել, բայց կարծում եմ ամենակարևոր դասը ապրիլի, դա մեր համախմբվածության դասն էր եւ դա մի հսկայական ներուժ էր, որը մենք տեսանք իդեմս մեր կամավորական շարժման, որը ոչ միայն ծնունդ տվեց զինված ուժերին, հայկական բանակին ժամանակ առաջ, այլ նույնիսկ այդ բանակի ձևավորումից հետո, սպայական պրոֆեսիոնալ անձնակազմի ձևավորումից հետո, այդ տղաները չլվացին իրանց ձեռները եւ ակտիվ ներգրավեցին ապրիլյան օրերին անվտանգության ապահովման գործին։ Իմ ողջ քարոզարշավի ընթացքում, բացի հանրային մեծ հանրահավաքներից, միակ ձևաչափը, որ ես հանդիպել եմ ընտրողների հետ, դա մեր ազատամարտիկներն էին բոլոր մարզերում, գրեթե 5000 ազատամարտիկների հետ եմ հանդիպել այս օրերին, մանրամասն պատասխանել եմ իրենց հարցերին, հաշվում եմ, որ առաջի հերթին հաշվետու եմ իրենց եւ իրենց մանդատը, իրենց վստահության քվեն ինձ համար շատ կարեւոր էր որպես պաշտպանության նախարարի, որը գլխավորում է նախընտրական ցուցակ։ Այն խնդիրները, որոնք բարձրացվում են վառելիքի, կոռուպցիայի, սխալ օգտագործման, դրանք լուծված են 100%-ով, լուծման ճանապարհին են։ Ես շատ կուզեի, որ դրանք 100%-ով լուծված լինեին, բայց շատ խնդիրներ կան, որ խորքային են, շատ խնդիրներ կան, որ միայն մեզ չեն բնորոշ, դուք գիտեք, որ վերջերս մի շարք արևմտյան երկրներում մեծ կոռուպցիոն սկանդալներ եղան պաշտպանական ծախսերի հետ կապված եւ այլն, կա յուրահատկություն պաշտպանության ոլորտի հանրային ծախսերի վերահսկողության, վերահսկելիության առումով, կամ բազմաթիվ խնդիրներ, որ բնորոշ են ավելի նոր կայացող համակարգերին, որտեղ աուդիտի ներքին վերահսկողության մեխանիզմները բավականաչափ ուժեղ չեն,
Բայց կարծում եմ, որ այս ամիսների փորձը և պաշտպանության նախարարության ներսում, և ավելի լայն հանրության մեջ այն գործարարները, որ մեր այդ պայմանագրեր են կնքում, մատակարարում են ամենատարբեր ապրանքատեսակները սպառազինությունից մինչև թիկունքային ապահովում, զգալիորեն փոխել են և վերաբերմունքը, և ակնկալիքը։ Մենք մի սկզբունք ենք դրել։ Պաշտպանության նախարարության հետ պատվերով աշխատելը պետք է լինի շահավետ, կանխատեսելի, որովհետև մենք վճարում ենք ճիշտ պայն և ամբողջությամբ, բայց պետք է նաև շատ խիստ կանոններ նախատեսի և թեր մատակարարումները, անվորակ մատակարարումները մենք ուղղակի ամենախիստ ձևով պատժելու ենք, որովհետև դա մեր զինված ուժերի մարտունակության հետ ուղիղ առնչվող խնդիր է։ Մենք շարունակելու ենք այդ աշխատանքը և չենք հոգնելու դրանից։ Ընդհանուր մի հարց, ոչ միայն որպես նախարարի, այլև որպես քաղաքացու և քաղաքագետի նաև, մեր քաղաքական մշակույթը ընտրություններից ընտրություն կատարելագործում է, թե ճիշտ հակառակը մենք հետ ենք գնում։ Չէ, կարծում եմ, որ կատարելագործվում է և կարծում եմ, որ դա օբյեկտիվորեն ներդրված է նաև սահմանադրության, հատկապես վերջի փոփոխություններով այն ձևակերպումների մեջ, որոնք պարտադրում են որոշակի խոշորացում քաղաքական ուժերի, հա, ենթադրում եմ, որ նույնիսկ ամենավառ անհատը, եթե ուզում է քաղաքական խոսք ասել, պետք է գտնի այն պլատֆորմը, որտեղից կարող է իր խոսքը ավելի հանրային դարձնել և դարձնել ոչ թե իր անձնական ասելիքը, այլ քաղաքական ուժի ասելիք։ Կարծում եմ, որ մենք տեսնում ենք, որ մեծամասնական ընտրակարգի արդյունքում հանելը հնարավորություն է տվել նաև զգալիորեն փոխել մարզերում քաղաքական դիսկուրսը, ռեյտինգային թեկնածուների առաջացումը։ Ես կարծում եմ, որ մշակույթը ընդհանուր փոխվում է, բայց եթե դուք ինձ հարցնում եք, արդյոք այն փոխվում է բավարար արագությամբ և ես զգո եմ, ապա պատասխանը ոչ է։ Կարծում եմ, որ մենք պետք է շատ ավելի արագ զարգանանք այդ առումով, և վստահ եմ, որ այս ընտրություններից հետո այդպիսի զարգացում կլինի, որովհետև և խորհրդանում ֆրակցիաները պետք է սովորեն նոր ձև իրար շփվել, որովհետև բազմաթիվ հարցեր պահանջելու են պարզ մեծամասնությունից ավել քվե, իսկ դա ենթադրելու է երկխոսություն, մշտական աշխատանք։ Քաղաքականությունը աշխատանք է, որով պետք է ամեն օր զբաղվել, և կարծում եմ, որ դա այն փոփոխություն է, որին մենք ականատես ենք լինում։ Եվ որպես մշակույթի մաս նաև կա բանավեճը։ Ես գիտեմ, որ գաղափար կար, որ առաջին դեմքերը ին ակուսակցությունների կամ դաշինքների, նրանք մասնակցեն բանավեճի և կարծես թե դուք դրան դեմ չեք։ Ոչ միայն դեմ չենք, մենք առաջինը պատասխանել ենք, որ մենք կողմ ենք դրան, և ես պատրաստ եմ լինեմ այդպիսի բանավեճի մաս։ Ցավոք սրտի, բացի հանրապետական ակուսակցությունից, եթե չեմ սխալվում, հայեղափոխական դաշնակցությունը և ազատ դեմոկրատներն են ընդունել այդ մարտահրավերը, մնացածը հրաժարվել են։ Ես կարծում եմ, դա բացարձակ անարգանք է ընտրողի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ դա թեմաների բաց քննարկումից խուսափել է նշանակում, և ես կարծում եմ, որ արդեն այդ հրաժարումը պետք է շատ ընտրողների համար մտահոգիչ շատ ահազանգ լինի, որ մարդիկ, որոնք պետք է կանգնեին մեկ բեմա արտակում և լսեին իրար հարցեր և պատասխանային այդ հարցերին, խուսափում են այդպիսի հարցերից։ Դա ինձ շատ է մտահոգում։ Ընդհանրապես բանավեճի, ուրեմն կանոնակարգի մեջ մենք տեսնում ենք Ամերիկայում ինչպես է, կա նաև իրար հարց տալու, հա, մասը։ Կարծում եմ հենց դրանից էլ վախեցել են որոշ։ Եվ ենթադրենք հիմա ես ձեզ ընդդիմախոսնեմ, և դուք հնարավորություն ունեք ինձ հարց տալու, ի՞նչ հարց կտայիք։ Հաշվի առնելով, որ այդ ընդդիմախոսները ուտն էին, երևի կընտրեի մի քանի կարևոր հարց։ Կարծում եմ, որ Ծառուկյան դաշինքի ղեկավարին կարծնեի, թե երկար տարիներ կոալիցիայի անդամ լինելով, բազմաթիվ նախարարներ նշանակած լինելով, իր նախարարներից ում աշխատանքով է նա հատկապես գո և ում ընդունած քաղաքականություն է կամ առաջարկած քաղաքականություն է, որ ժողովրդի մատից փուշ է հանել։ Նաև կարծեի, որ աշխատավարձների բարձրացման մասին խոսելիս ինքը ինչպես է դա անում իր ձեռնարկություններում և ինչպես է իր ձեռնարկություններում միջին աշխատավարձը հարաբերվում հանրապետական միջին 180,000 աշխատավարձի հետ։ Կարծում եմ, որ հարց կտայի հակ առաջնորդին, հակ կոնգրես առաջնորդին, թե ինչպես են ատեսնում խաղաղության իր առաջարկած ծրագրի ապահովագրությունը զինված ուժերի պատրաստականության առումով։ Կարծում եմ, հարց կտայի հայկական վերածնունդ կառույցի ղեկավարին առայն, թե ինչպես է նա պատկերացնում պայմանագրային զինծառայությամբ ամբողջը փոխարինելու այդ ճանապարհը։ Կարծնեի բոլոր նրանց, ովքեր առաջարկում են վարկերի տոկոսները իջեցնել, թե ինչքան պետք է լիներ ավանդների տոկոսները բանկերում դրած, որպեսզի վարկը բանկը կարողանար 3%-ով տալ։ Շատ հարցեր կունենայի և կարծում եմ մեր ընտրողներին շատ հետաքրքիր կլներ այդ հարցերի պատասխանները լսելը, բայց ցավոք սրտի մենախոսություն է ստացվում և չենք զլանում այդ մենախոսությունից, բայց արդյունավետությունը կարծում եմ ցածր է։ Վերջին հարցը, պարոն նախարար,
ապրիլի 3-ին ինչ է լինելու, մարդիկ արթնանալու են նոր երկրում, թե մարդիկ ապրելու են ճիշտ նույն ձևով եւ կամաց-կամաց փոխվելու է։ Կարծում եմ շատ կարևոր բան է տեղի ունենալու, որովհետև առաջին անգամ մենք կարևորագույն ընտրություններից դուրս ենք գալու ոչ թե սև սպիտակ հաղթած պարտված, ինչպես դա միշտ լինում է նախագահական ընտրություններում, հա, ասենք տեխնասուն, որը հավաքել է 38%, հաջորդ օրը այլևս ընդամենը նախքին տեխնասու է եւ որևէ ասելիք քաղաքական process-ի մեջ բացի փողոցից չունի։ Տվյալ դեպքում մենք արտանանալու ենք մի իրականության մեջ, երբ ժողովրդի տված քվեով խորհրդանում հայտնվելու են մի քանի քաղաքական ուժ, առնվազն 3 ըստ մեր գործող օրենսդրության, բայց միգուցե ավել, որոնք իրենց տարած ձայների չափով կարողանալու են ներազդել քաղաքական գործընթացի վրա։ Կարծում եմ, սա ամենամեծ տարբերությունն է այս ընտրությունների բոլոր նախորդներից եւ ամենամեծ ձեռքբերումն է փոփոխված տարբերակի համաձայնությամբ։ Այդ առումով ես գրեթե վստահ եմ, որ մենք արտանանալու ենք ապրիլի 3-ին գարնանային գեղեցիկ մի երկու շաբթի եւ իրար շնորհավորելու ենք ժողովրդավարության հաղթանակի արդյունավետ անցկացված քաղաքական գործընթացի կապակցությամբ եւ աշխատելու ենք բոլորս միասին մեր երկիրը ամուր եւ ծաղկուն պահելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ ՀՀԿ համասնական ցուցակը գլխավորում է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, առաջին հնգյակում են նաև Տարոն Մարկարյանը, Արփինե Հովանեսյանը, Արաբ Աբլայանը եւ Արմեն Ամիրյանը։ Դուք դիտում եք Հեռանկարը, մենք կանդիպենք վաղը։